Հենց այսօր էլ անձրևի տակ կմնանք։ Որդցուկ, որդցուկ, հանգիստ։ Որդցուկ, արի էստեղ։ Որդցուկ։ Դե, էս անձրևին միայն որդցուկի հաչոցն էր պակ։ Հələ տեսե ուր ա գնացե չկա, որ չի գալիս, որ չկապեմ։ Լավ, ես մտնեմ ներս դուրս գամ։ Արի տեսնեմ ուր ես գնացե մտե։ Հələ։ Հա, այն կողմով գնացե մտել ա։ Սիրուններս, իրանք ձեզ չեն սպասում, իրանք ինձ են սպասում։ Մի հատ հանգիստ հələ։ Մուլտիկ, Լունտիկին ինչ ես խփում։ Գիժ ա։ Դե կերեք ու լավ մնացեք, դրսում անձրև ա սկսվել։ Ճաշիկ ա չորի վրից, դրա համար այսպես հաճույքով ուտում եմ բլեկ։ Գիտես, դե դու է գնա կեր, գնա պուպուշս, գնա կեր։ Դուք կերեք, ես գնամ դրսիններին էլ կերակրեմ, նոր գնամ։ Այսօր չկապվեցիր, որդցուկ, մի աշխարհ հաչացիր գոնե։ Եկեք, արի, ապրի Զաբելը, դե անցի։ Լավ, վերջ, Զաբել, հանգիստ, արի, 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 մի քիչ ես հիվանդ եմ, ձայնս ոչինչ, արի, արի։ Չգիտեմ, անցնել կլինի, փորձեմ։ Արի, որդցուկ։ Դե, էն Ավրորան ինչի չի գալի, նստել ա այնտեղ, հլա, եկեք գնանք տեսնենք անցնել լինում ա էս կողմով, թե քանդած ա, փոս ա, չի լինում։ Տեխնիկան աշխատում է նաև այս պահին։ Հələ գնա, որդցուկ ջան, տեսնենք։ Օհո, էստեղ անցնելը բարդ ա, փաստորեն։ Եկար, Զաբել ջան, արի, որդցուկ։ Բարդ ու դժվար էր, բայց մի կերպ անցա։ Ամբողջը քանդված է, ոյ, զգույշ ես երկաթից։ Հա, եկեք տեսնենք, ահ, սա էլ են քանդել, հա, պարզ ա։ Պարզ ա, թե Ավրորան ինչու չեկավ, որովհետև այստեղ քանդում են, քանդում են, ամենուր քանդում են։ Այ, չգիտեմ։ Կեր, կեր, սիրունս, կեր։ Կերեք, սիրուններս, ես էստեղ եմ, կերեք, հետո միասին կիջնենք Ավրորային կերակրելու։ Ես հիմա հասկանում եմ, թե ինչու Բյուրեղավանի բնակիչների համար տարօրինակ ա թվում, որ ես, սա իմ աշխատանքը չի, սա, չգիտեմ, ինչ-որ մեկը ինձ չի ասում կամ չի վճարում, որ ես այս ամենն անեմ, բայց անձրևին, քամուն, փոսին, անասելի ճանապարհներ անցնելով գալիս ու կերակրում եմ և ոչ մի բան չի խանգարում։ Այո, շատ հաճախ մարդիկ դա կարող են անել միայն սեփական շահի կամ որպես աշխատանք տնօրենի դրդմամբ։ Այլ տարբերակում ոչ ոք դա չի անում։ Այո, չի անում, գիտեմ, որ չի անում։ Դրա համար էլ իմ արածը տարօրինակ է թվում մարդկանց։ Ահա, ոնց կարող է մարդը իր գրպանից բանել, իր գրպանից վճարել ու ինքն իրեն դնել այսպիսի փորձությունների մեջ ամեն օր։ Դե, տարօրինակ է թվում, ինչ խոսք։ Դուք էլ եք գալիս, դուք էլ չգիտեք ճանապարհը, լավ, փորձեմ այս անգամ այնտեղի փոխարեն այս կողմով զգույշ անցնել։ Ձեր ճանապարհը այդ կողմից էր, հա՞։ Զաբել որդցուկն էլ, հա։ Խեղճերն էլ ինչ ճանապարհներով ասես անցնում են։ Լավ ա չեն վնասվում։ Գնանք, գնանք Ավրորային կերակրենք ու գնանք, լավ։ Ավրորա, դու էստեղ ես մեզ սպասում։ Եկեք, եկեք գնանք այն կողմի վրա, ձեզ էլ կերակրեմ, Ավրորա ջան։ Բայց ես կարող ա քեզ չկերակրեմ։ Դե գնացեք, գնացեք, սիրուններս։ Լավ, էլի Զաբել, սիրեցի, հիմա սիրելու ժամանակն ա, ոայ, ասում ա, իհարկե, հենց հիմա անձրևի տակ։ Ավրորայի հետ Զաբելն ու որդուկը մի հատ էլ այստեղ են ուտում։ Կերեք։ Հաջող։ Որդցուկ, ասացի, հետևիցս գալու կարիք չկա, չէ՞, բայց դե հետ անցի Ավրորայի ու Զաբելի մոտ, գնա։ Ահա, երևի երեկոյան կամ առավոտյան շենքից տարել են, գամփռը եկել է այստեղ, մեկ էլ այստեղ է գալի մեր շենքից բացի։ Հա, գամփռ, ուսը, գամփռն ուսամը։ Գամփռ։ Այ գամփռ, քեզ արջուկ են ասում, երեկ ինչի էիր եկել մեր մուտքի մոտ նստել, գիշերներ ինչ ես գալի այդտեղ, հն, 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 եկեք, չի կարելի, չէ՞։ Հələ ինձ մի հատ նայ, էլի սկսի, քիթիս բաներ անեցի, մեծ գամփռ ես, ամոթ ա, վայ, դե լավ ա։ Կլինի խելոք ուտեք ու կռիվ չանեք։ Իրար հետ նստում եք նույն տեղ, բայց կռիվ եք անում, գամփռ խելոք մնա ու թող սամն էլ ուտի, վերջ։ Ոչ։ Ես կանգնել եմ, որ կռիվ չանեն։ Գամփռը սովորություն ունի, մի քիչ բզբզում ա սամին։ Խելոք ասացի, չէ՞, վերջ։ Ու լսում եմ կատվի մլավոց և տեսնում վերևում ավտոտնակին։ Հիմա նա կգա, կիջնի։ Խելոք կերեք, ես գնամ ավտոտնակի մոտ, տեսնեմ ովքեր կան։ Իրար չեք ուտում, կերեք ուտում եղավ, չկրկնվեմ։ Տեսա՞ր, Փիսոյեն ձաձյան ասում ա, էդ նկարում եք, ուղարկում եք իրանց, ասում եմ, ում իրանց։ Մտածում են հովանավորներ ունեն, որոնք որ տալիս են այս ամենը հովանավորում են, դե ես էլ նկարում եմ և ուղարկում եմ իրենց։ Ասում էի, չէ՞, մարդիկ չեն հավատում, որ դու կարող ես քեզ կոտորելով ինչ-որ բան անել, քո առողջության, քո ժամանակի, քո նյարդերի հաշվին և քո ֆինանսի նաև ինչու։ Կռվարար, էլի դու եկար, կռվարար ես։ Խելոք մնա, արի էստեղ։ Կեր ու ձայնդ չլսեմ, հələ տես։ Ահա, գնացել ա մյուս գամփռների ու սամի, լավ էլի։ Դու քո գլխին սարքելու ես, գիտես, գամփռ, արի քոնը կեր։ Էս մեկը ավելի կռվարար ա, քան մյուս գամփռը։ Ու ով ա եկե, հələ արի։ Հա, որ ես կերակրում եմ, իմն ա։ Ավելի լավ ա այսպես պատասխանեմ։ Հələ արի մռութիկը տեսնեմ, տեսնեմ ոնց ա, երեկվա վերքը լավացել ա, այսօր լևոմիկոլ եմ բերել։ Դու չես ուտում, թող ինքն ուտի, ու այդպես մի նայ ինձ։ Լայց ես ասի ոնց։ Հա, չէ, լավացել ա։ Գամփռ ջան, հետևիցս գալու կարիք չկա։ Տես, փիսիկները ամեն մեկը մի տեղից ձայն ա տալի։ Դու կեր, սիրունիկս։ Բայց ես հիմա որ անկյունում տամ, որ հարմար լինի։ Եկեք, սիրունիկ ջան, տես, գնա քո կերը կեր, ագռավներն եկել են, ուտում են։ Հեն այնտեղ ուտում են։ Գնա կեր։ Եղավ, դե գնա, գնա սիրունս։ Իսկ քո հետ ես հետո կխոսեմ։ Չարություն ես անում, գամփռ։ Վախկոտներ, էստեղ էր, չէր նկատել, որ ես էստեղ եմ։ Ու միանգամից փախավ։ Մի փախի, մի փախի, արի էստեղ չոր կեր կլցնեմ, կուտես։ Կաղացող ոտքով վախկոտը։ Գամփռ, դու սոված չես, սիրունիկ, դու էլ չէ։ Սա լցրել եմ վախկոտի համար, թող գա ուտի։ Անձրևին նստել ու սպասում են արջուկը, սևուկը, օհ, սպիտակն ու մյուս վախկոտը։ Հա, կպար ինձ, արի դե, արի, եկեք, եկեք, եկեք անձրևին ձեզ արագ-արագ կերակրեմ ու գնամ։ Հա, սպիտակս, արի, եկեք, եկեք։ Մեկը հիմա տեսնի ինձ շրջափակելով հանձնում է, կմտածի հարձակվել է, գիտեք, չէ՞։ Հա, բա, արի, արի, արի։ Բա գիտեք, նոր ինձ վրա խոսացին, ասեցին, աղբ եմ թափում։ Մի մարդ, որը ամբողջ օրը Բյուրեղավանի փողոցներից աղբ է հավաքում։ Եկեք, լավ, վերջ։ Էսա, կերեք արագ-արագ, անձրև ուժեղ տվեց, ես վազեցի։ Սևուկ, հեսա, կգաս կուտես, եղավ սևուկ, սպիտակ, հեսա քոնն էլ, կեր։ Նայել, արջուկը երկուսի տա ուտում, լավ, հիմա մի քիչ էլ կավելացնեմ, միևնույն ա, բոլոր ինքը չի ուտի։ Ու ես վազեցի։ Արագ-արագ կերեք, անձրևը, հորդառատ անձրև ա սկսել, ես էլ թռչվելով արագ տուն հասնեմ։ Սպիտակ, սևի հետ ինչ եք նստել, մնացել նստած։ Կերեք, դե լավ, հաջողություն։